Ինգո Արմենիայի համար 2016-ը նշանավոր տարի էր։ Ֆինանսական տեսանկյունից ընկերությունը իր առաջ դրել էր բավականին հավակնոտ ծրագրեր ու տարվա փակման նախնական արդյունքներն արդեն փաստում են, որ ընկերությունը հաջողել է իր ծրագրերում։ Արդեն 2017-ին Ինգո Արմենիան կնշի հիմնադրման 20-ամյակը և պլանավորել է զարգացման 3 հիմնական ուղղություն։ Առաջինը դա թվայնացման, դիջիտալիզացիայի, երկրորդը դա հաճախորդների սպասարկման բարելավման, և երրորդը ֆիզիկական անձանց համար մատուցվող ծառայությունների մատչելիության և ավելացման։ Ինգո Արմենիայի 20-ամյակը նշանավորվելու է թվայնացման խորագրի ներքո։ Եվրոպական երկրներում քաղաքացիների 50-60% ապահովագրություն է ձեռք բերում օնլայն համակարգչի կամ սմարթֆոնի միջոցով։ Համակարգն արդեն 1 շաբաթ է ինչ գործում է Հայաստանում։ Կարող եք ապահովագրվել online.ingoarmenia.am կայք մուտք գործելով։ Արձագանքներն արդեն դրական են։ Online ապահով կամ online տուրիստական կամ online գրքի ապահովագրություն դա Հայաստանում մենք նոր դնում, բայց արդեն ամբողջ աշխարհը դրանից է օգտվում։ Այսինքն մարդը նստելով իր համակարգչի մոտ կամ իր մոբիլնի հեռախոսով սմարթֆոնով օգտվելով կարողանում է ձեռք բերել ապահովագրություն ապա տուրիստական կամ այլ ապահովության տեսակ միանգամից իր բջջային հեռախոսի միջոցով սմարթֆոնով վճարելով էլեկտրոնային որևէ վճարման եղանակով։ 2016-ի ավարտին Ինգո Արմենիան խախտում է ավանդույթները։ Աշխատակիցների ու գործընկերների ամենամյա հավաք չի լինի, փոխարենը գումարը կփոխանցվի հայ զինվորներին։ Ինչպես տրադիցիա է դարձել, որ ամեն տարի հավաքվում են կոլեկտիվով եւ մեր պարտներների հետ գործակալներով եւ նշում ենք նոր տարվա գալուստը։ Ուղղակի այս տարի որոշեցին ելնելով տարվա սկզբից ապրիլյան իրադարձություններից նաեւ ելնելով, ինչի ժամանակ նաեւ էլի կոլեկտիվը ինքնաբուխ նախաձեռնությամբ հանդես էր եկել մեծ հավաքով եւ փոխանցման պաշտպանության նախարարության, այս տարի որոշեցինք որոշելի հարցման արդյունքում այդ միջոցառման ամբողջ գումարը, ինչ որ նախատեսված էր բյուջեով, ուղղել այդ հիմնադրամին, որը որ զինվորներին եւ իրենց ընտանիքներին է ուղղվելու։ Ինգոստրախ ապահովագրական ընկերության լավագույն դուստր ձեռնարկության 2016-ին կատարած հատուցումների հիմնական ուղություններն են եղել ԱՊԱ-ն, ԿԱՍԿՕ-ն և առողջության ապահովագրությունը։ Նախորդ ամիսների նախնական արդյունքով ընկերությունը տնօրինում է շուրջ 11 միլիարդ դրամ ակտիվներ, ունի շուրջ 7 միլիարդ դրամ պարտավորություններ ու սեփական կապիտալի մեծությունը 3.9 միլիարդ դրամ է։ Հավաքագրած ապահովագրավճարներից ավելով առաջատարն է ապահովագրական շուկայում մատուցվող 10 ապահովագրության տեսակներից 7-ով։ 2017-ին Ինգո Արմենիան նպատակ ունի զարգանալ, վստահություն ձեռք բերել ու շարունակել ամրապնդել ապահովագրության մշակույթը։ Էսթեր Մսրոպյան, Արարատ Շահբազյան, Արմնյուզ։